Ավոտ սիրելիները, սկսում ենք մեր հերթական վլոգը, առավոտ շուտ է մեր մոտ, արդեն ժամը կեղնին նանց կես, ես արդեն հասել եմ ճաշիկը պատրաստեմ, կարելխը կնած են ըղնում, շուշուտ ճաշ եմ էպեմ, որ հետո ընթացքը մի անցավ զբաղվեմ, տեսեք սորին չամեղություն եմ պատրաստել, համուսինս ցանկանում էր ոսպով սուպի կուտի, և ես պատրաստել եմ ոսպով սուպի և կոլոլակներով, նայք շատ համեղ է ստացվել, շատ երկար ժամանակ էր չէի եփում ոսպով սուպի, չգիտեմ ինչի ուղակի։ Իսկ հիմա անցնենք տան մնացած գործերին, կուխնեի զալ, սենյակ, ամեն ինչ մաքուրա, գնում ենք միասին լոգասենյակ։ Ջան, ես անկյուն արդեն դասավորեցի, տեսեք շամպուներն եմ դրել, լոգանքի գել, լամնային մաքրող հեղուկը, մի խոսքով այդպես։ Ես ամբողջը մի հատ փայլացնեմ, պսպսնեմ և անցնենք առաջ։ Ահա, աղջիկներ ջան, մաքրեցի, այս տարածքը վերջացրեցի։ Մենք երեկի սուրնոյի չոտկը, նայք, չինը։ Եվ պաստե։ Ինք ամեն առավոտ կանում ադամներ լվանում աստեղ։ Հրել եմ են ապրանքները, ոնթերապես դեր չենք օգտագործում, ուղակի ավել նորդ է։ Պայլացնեմ և վերջ։ Վերջ աղջիկներ ջան, մաքրեցի, պսպղծրեցի, նայք, այսպոմ, այսպես, և այսպես։ Մաքրելը շատ լավ բանա, մաքուր լինելը շատ լավ բանա, ուղակի ես լոգասենյակը պտի ամեն օր, կամ ամենակիչը գոյնել օր ու մեջ մաքրես, որպիսի պայլի պսպղը։ Այդպես սիրունները սանցանք առաջ, տեսնենք ուր են գնալու, ինչ ենք անելու, կմիանամ ձեզ։ Աղջիկներ ջան, հյուրեր ունեմ, պետք արագ հաց պատրաստեմ։ Oh,
Աշկա Արսենի Պյուրեմյուրեների սոկեր վերցնենք, ինքը արդեն ուզում է ուտի։ Գնացինք։ Գնացինք։ Սիրուն տեսականի կա համեղ երեխեքի համար։ Գնացինք։ Արսեն, այ Արսեն, մատերն ատամ, լնդերը քորա, գալի արդեն պտի ատամ հանի, անիս ինչա, իրա պյուրեն ա խնձորով, ազնվամորով և ելակով, սպասում եմ երիկ նուվամուսնի սեգան, գնանք տուն, ահագին ման եկ անկեսոր, դրսում լավ հովա, բայց վերև տանը կվար Այն են չոքա էդ ասելու չի, արսեն շունիքներին անոյմ։ Կյոնք, ենում համ ես տղենը, ենում համով բոլենը։ Ամչից նոր տունեկանք, Արսենին վերցրել եմ ես խնձորի սոկեր, պյուրեներ։ Եվ ես տեսակ պյուրեն և սիրում նվերով, նայք, կթալը պադարը գեն տվե, հիմա գնանք ես կաշան պատրաստեմ։ Ողջույն աղջիկներ ճան։ Համթից նոր ենք ուն գալիս, ես ամուսինս երեխեք էի տնացել ենք, ես հրաշին գնելու, հիմա ամուսնիս սակը կա կբացի, կնկարեմ, կտեսնեք, բարով օգտագործենք, շատ տավնա, շատ ուրախ եմ, այկ ինչ հրաշկա, միատ սենց ծույստամ, հետո հինց ամուսնիս կա բացի եմ, վարմանակ կտեսնեք, այկ, վերջապես, ես հրաշկա հասար մերտուն մսաղացը, Ամուսն ես երկար ժամանակ էր տեսեմ, իշտ ասմ էր վերսնեմ, այսօր ասավարի գնանք առնենք կանք, այնպես որ զակատնեի սեզոնը մոտիկ անումա, և ես հրաշկը մեզ անհապավ անհրաժեշտ էր, պետք է ոգտագործենք։ Հացի ամուսն ճամպեն ենք ես հրաշկին, ինչ է բացում հոպարը։ Այդ որ միսը ասենք բանսենց իչասնենք, պրցրասնենք, թե չէ, չէ, ես ին ներսկնա։ Ես գիրկնա։ Ես գիրկնա։ Դանակնա, այդ կատասը։ Չէ դանակը չի մի հադա։ Մի հատը պտեղն։ Մի հատը։ Մի դանակը չի։ Հայ Ես ներսից հա, չէ։ Պապա։ Պապա։ Ես է դիար, պատ։ Ես միսը որ եսպես սինկանում։ Հա, ներսն է տանակը։ Ոսիս տանոքնա։ Ես միատկա մատը վրենա։ Հա։ Տանակը ներսն է, հա։ Բավենք մինս խոշոր տանակա։ Եսա հավայքենք։ Եվ վերջնական տեսքը կտեսնենք, ամենակարևոր է ես մասնա, որ կապրոնով չի, կապրոնիները ընդհանրապես լավ չի, սենց հագում ենք, զամոգենքցեմ և բացում ենք, շատ լավում է, ստենայք, վաու, հրաշկ, կայլը բայն սիրունը չէ, ընդհանրապես ես պիտմանները շատ լավն են, ռեգլամ չեմ անում, բայց իրոք շատ լավն է Ստա հետ ակսիրում կնոտ եղաք, կպնում ա սեղանից, որ ես կոմենքում չկնա։ Ես ենց եսի ա, սամուկ նորոսոր։ Ես ես ենց տնմ ես։ Իրը պմիջ է հրշշեմ անոտ է։ Հայքիր։ Հայքիր, ես դրիր, հայքիր։ Սյո, ամենակարևորը եսա, որ այդ կարպիս չի։ Սրոդիս չի Bye.
Սուրդիշի, կապրոնիշի։ Լավ մա չէ։ Ընտիրա։ Այս տակ ինչ է համարը։ Այս ներս, այս սրանցն է երևի, հա։ Սերկինը շարան է։ Այս տակնա ինքը, իանք ինչի համար են, այս սրա համար է, թե չէ։ Չէ։ Լավ է փակել ձեն, չէ։ Հա, ամեն ինչ չորա, բան չկա, դամոս չորա։ Իսկ մենք հապուկ ենք, սյո, հաբերը։ Սյո, ըհը։ Էստինքը։ Սենց տանին գրանք։